Վիրուսի շրջանառությունը ինքնին կարելի ասել, որ տարածված է, այսինքն երբ որ մենք տեսնում ենք աղբյուրները պացիենտների հաստատված դեպքերով, մենք տեսնում ենք, որ դրանք բազմազան են, ես արդեն դրա մասին նշեցի, իսկ իրավիճակը տարբեր կերպ կարելի է բնութագրել, որտեվ եթե խոսքը օրինակ պացիենտներին պատշաճ բուժօգնություն ցուցաբերելու մասին է, ապա իրավիճակը հսկողության տակ է, որտեղ մենք կարողանում ենք բոլորին պատշաճ բուժողություն ցուցաբերել, ավելին մենք ունենք դեռ ռեզերվներ, որ ավելի մեծ թվով պացիենտների կարող ենք դա ցույց տալ, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է նորից զգոնությունը կորցնենք եւ ասենք, քանի որ մենք կարողանում ենք բոլորին բուժել, ապա կարող ենք վերադառնալ մեր առօրյա ճակերտներով նախկին կյանքին։ Ես ուզում եմ, որ բոլորս ֆիքսենք, որ դեռ երկար ժամանակ նախկին կյանքին վերադարձ չպետք է լինի, եւ դա մենք ներքուստ բոլորս պետք է ընդունենք։ Նույնիսկ եթե արտակարգ դրության ռեժիմը համվի, դա չի նշանակում, որ ամեն ինչ պետք է վերադառնա նախկին ռիթմին, սկսած սոցիալական տարածության պահպանումից, տարբեր անձանց միջև, վերջացած մեր վարքագծից, ձեռքերը լվանալու կամ տարբեր վարքագծից դրսևորելու։ Հետևաբար կոչ եմ անում թվերով միայն չպայմանավորել իրավիճակը, թվերը լավ են, նորից եմ կրկնում այն իմաստով, որ առողջապահական համակարգը իզորու է զբաղվել այդքան թվով մարդկանցով, եւ մենք չպետք է թույլ տանք, որպեսզի գա մի օր, երբ մեր առանձնացրած հիվանդանոցները կամ ընդհանրապես այլ հիվանդանոցներ տեղ չունենան ծանր պացիենտներին ընդունելու և ստիպված, ասենք, այլ ոչ հիվանդանոցային պայմաններում մենք նրանց սկսենք բուժել, ինչը իհարկե հղի է շատ անցանկալի հետևանքներով, հատկապես մեր տարեց քաղաքացիների համար։ Ես հիմա օրինակ նայում եմ մեր մահացության միջին տարիքը, ճիշտ է, բարեբախտաբար դեռ շատ մեծ թվեր չունենք, 75 տարեկան արդեն, աշխարհում տարբեր թվեր կան, օրինակ Իտալիայում 80-ին մոտ էր, Իրանում մի քիչ ավելի երիտասարդ, և մեր քրոնիկական պացիենտներով քաղաքացիները, որոնք ի դեպ հաճախ համակցված են, այսինքն մեծ տարիք և քրոնիկական հիվանդություններ, ինչ նաև բնական է, և մեր ռեանիմատոլոգները հաճախ չեն կարողանում փրկել նրանց կյանքը, իհարկե նաև շատ դեպքերում փրկում են, որոնց մասին մենք նաև հայտնում ենք, սակայն կրկին, հոգ տանելով մեր տարեց և քրոնիկական հիվանդություններ ունեցող քաղաքացիների նկատմամբ, մենք չպետք է թուլացնենք զգոնությունը և դառնանք վարակի տարածման կամ վերատարածման աղբյուր։ Ու նորից եմ կրկնում, այդ մարդիկ մեր ծնողներն են, մեր, չգիտեմ, տատիկ-պապիկներն են, մեր ընկերներն են, չպետք է մոռանանք դրա մասին։